պատրաստենք, մենք պատրաստենք, որովհետև մենք այս պահին արձանագրել ենք գոնե Երևանի մասշտաբով, որ մենք երրորդն ենք, հետեաբար եթե վաղը լինի ընտրություններ, մենք կարող ենք երրորդից դառնանք երկրորդը, բայց մյուս ուժերի համար ես չեմ կարող երաշխավորել, այսինքն ես չեմ կարող բոլոր ուժերի փոխարեն խոսել, եւ պետք է բոլոր ուժերի այո, ինչու ոչ, պետք է բոլոր ուժերը գան այդ բանակցությունին մասնակցեն, եւ վարչապետը նշել է, որ եւ արտախորհրդարանական եւ խորհրդարանական ուժերը պետք է բանակցությունին մասնակցեն։ Հետեւաբար սա շատ լայն կոնսոլիդացիայի հարց է, ինչը ես ողջունում եմ, որ որքան շատ ուժներ գրաված լինի այս քննարկումներում եւ որքան շատ ուժերի կարծիքներ, առաջարկներ ներկայացվեն եւ քննարկվեն, այնքան մենք մեծ կոնսենսուս կունենանք եւ մեծ կոնսենսուսի արդյունքում էլ կարծում եմ որևէ խնդիր չեն կունենա ապագայում ընտրություններից հետո իրար շնորհավորելու եւ արձանագրելու հերթական։ Ամեն դեպի մեր են արդեն ես ասացի, որ դեռ մեզ չեն։ Պան Մարուկյան, էֆորիկ ֆոնը շատերը քաղաքական ուժերից նշում են, որ էֆորիկ ֆոնը չի անցել եւ այդ դեպքում հիմա ճիշտ չէ ընտրություն միջև տարեվերջ անցկացնելը, սա է հիմնական փաստը, որովհետեւ կունենանք մի ակուսակցական խորհրդարան, ինչը նախկինում էլ ենք ունեցել եւ սա վտանգ է ներկայացնում իրենից, այ դուք այդ վտանգը այսինքն այսօր։ Ուրեմն բացառվում է, որ մի ակուսակցական խորհրդան ունենանք, որովհետև համանդրությունը այդ քննիքը կարգավորել է, կարող ենք ունենալ մի ուժի հեգեմոնիա ավելի շատ, բայց ես չէի հիմնվի էֆորիկ ֆոնի եւ այդ հայտարարությունների վրա, որովհետև էֆորիան կարող է երկու տարուց էլ չանցնել, հիմա ինչ երկու տարի էլ չպիտի անենք ընտրություններ։ Ես ավելի շատ կկենտրոնանայի քաղաքական ուժերի պատրաստված լինելու հանգամանքի վրա, որովհետև դա արդարության չափանիշների մեջ է։ Էֆորիան կա թե չկա, դա արդարության չափանիշ չի սահմանում։ Իսկ արդարության չափանի սահմանում է այն, որ բոլոր ուժերը ունեցել են հավասար հնարավորություններ պատրաստվելու այդ ընտրությունը։